ձեր միջոցով փորձում են խոշորների դեմ պայքարել, դրանց այդպես էլ են սպարզապահում։ Ես վարչապետն ասեց, որ դուք մեզի հարտագեք, օգտագործեք մյուսներին հանելու համար, ձվերից հանելու համար, բայց իրանք ձվերը չի դեն ովը վերել է։ Որ բավրա գնան ինչ կտեսնեն, օրինակ տեսնեն, որ 6-ի փոխարեն 2-ը դրանց պետք է խոշոր բիզնես։ Օգեյական դիմացա դարմար։ Շատ բաց այն է։ Չէ, առավոտն է։ Գույները, տեսակը, որակը, որը ասները ով ինչ կրնակը։ Շատ անարմար է։ Շատ իրոք ճիշտ կսեմ, ճիշտ է ես ինքս։ Որտեղ համար տեք ասկուդիոն, պատկեր ասները։ Ոստը խարդիկ, ոստը խարդիկ, հայրը մար է, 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 հայրը